Տիկին Գրիգորյան, պարոն Կարապետյան, իրոք շատ դիսկոմֆորտ է, եւ երբ որոշում եք կայացրել եւ մանդատները վերցրել եք, որովհետեւ տևական ժամանակ է եւ այսօր եւս արդարանում եք, թե ինչու եք դուք հայտնվել խորհրդարանում։ Հայտնվում եք այն մարդկանց առաջ, ովքեր ձեզ ուղարկել են խորհրդարան։ Այդ մարդիկ ասել են՝ գնացեք խորհրդարան, այս համամասնությամբ։ Ինչ եք արդարանում, որ դուք եկել եք խորհրդարան։ Կարող է, որովհետեւ ապոկալիպտիկ եզրահանգումներ եք ներկայացրել եւ ասել եք, որ օրինակ ցեղասպանության հուշահամալիրը դառնալու է մզկիթ։ Կարող է, որովհետեւ ասել եք, որ 300,000 ադրբեջանցիներ են գալու։ Կարող է ասել եք, որ մեր երեխաները բոլորի այլևս չեն կարողանալու գնալ մանկապարտեզ, որովհետեւ լիքը Սաֆարովներ են փոքր լինելու։ Կարող է դրա համար դիսկոմֆորտ ունեք։ Բա մտածեիք այն ժամանակ, որ այդ ամեն ինչն ասում եք, հիմա էլ աչքերից չեն նայում։ Այն ժամանակ դրա մասին մտածեիք, որ այսօրը գալու է, դուք առերեսվելու եք ձեր ասածների հետ։ Եւ առերեսվելու մասին։ Մենք առաջիկա շրջանում ամեն օր ձեզ առերեսելու ենք ձեր ասածների հետ։ Ձեր քթից բերելու ենք 300,000 ադրբեջանցիները հատ-հատ ու յուրաքանչյուրից հետ, որովհետև դուք դրանով ահաբեկել եք մեր ժողովրդին։ Ու հիմա պետք է, ես նենց բարձր եմ տեղից խոսում, կարող եմ ես էլ տեղից խոսել։ Ու հիմա պետք է պատասխան տաք այդ տեռորի համար մեր քաղաքացիներին։ Այն քաղաքացիները, որ ձեզ ուղարկել են այստեղ, իրանք հիմա դիսկուս կա սոցցանցում, թե ինչու չերդվեցիք։ Օրինակ, ինչու չերդվեցիք։ Ժամանակին միայն պարոն Սաղաթելյանը չերդվեց ու ասաց, որ ինքը մի երդում ա տվել զենքի վրա, բոլորը դաշնակցական եք, թե այլ պատճառ կա։ Ու մարդիկ քննարկում են, ասում են, կարող է, որովհետև հանուն Հայաստանի հարատևության, անկախության, ինքնիշխանության հզորացման չեք ցանկանում բարեխղճորեն կատարել ժողովրդի ներկայացուցչի ձեր պարտականությունները։ Չեք պատրաստվում պահպանել Հայաստանի Հանրապետության սահմանադրությունն ու օրենքները։ Կարող է, որովհետև չեք ցանկանում նպաստել Հայաստանի Հանրապետության պետականության ամրապնդմանը, շահերի պաշտպանությանը, անել ամեն ինչ կամ քաղաքացիների քաղաքացիական համերաշխության համար, քաղաքացիների անվտանգության համար, պաշտպանության համար։ Երևի մտածում են մարդիկ, ասում են, երևի չեն կատարելու, չեն պահելու, դրա համար չեն երդվում։ Կարող եք դուք ձեր ուրեմն տարբերակն ասել, եթե սա չէ։ Պարոն Ռուբինյան, եթե նկատեցիք, ձեզ հարցեր չկային, օրինակ Ռուսաստանի հետ հարաբերություններից, որտեղ բոլորը խնդիր են տեսնում այս օրերին։ Չկար հարցեր, օրինակ ԵԱՏՄ-ի հետ կապված խնդիրներին առաջացող, օրինակ կաթնամթերքի խնդիրը, չէ՞։ Մեր քաղաքացիները այսօր բախվում են, մանավանդ որ ինչ-որ փորձաքննություն ցույց է տվելու կաթնամթերքի մեջ այդ խնդիրները չկան եւ այլն եւ այլն։ Օրինակ, ասեք, ձեր գործիքակազմը խորհրդարանի նախագահի ոնց եք պատրաստվում կիրառել, որպեսզի այդ խնդիրները մեր ժողովուրդը այդ խնդիրներին չառերեսվի։ Չէ, ձեզ հետաքրքրում է Թուրքիայի հետ հարաբերությունները, Ադրբեջանի հետ հարաբերությունները, որտեղ այդտեղ մենք գնում ենք կարգավորման։ Դա ձեր պլանների մեջ չի մտնում։ Կարգավորվող հարաբերությունները, դիվանագիտական հարաբերությունների հաստատումը ձեր պլանների մեջ չի մտնում։ Այ Ռուսաստանի հետ կապված խնդիրները, ԵԱՏՄ-ի հետ կապված խնդիրները, ձեր պլաններով ամեն ինչ գնում, դրա համար դուք այստեղ որևէ հարց չունեք։ Չէ՞ որ մինչև ընտրություններն էլ ասում եք, որ այ նման բան լինի, մի հատ էլ ասում եք պիտի Ռուսաստանը ուշադրություն հրավիրի իշխանամերձ գործարարներին եւ նրանց համար խնդիրներ առաջացնի, հիմա փաստորեն դուք սրա հետ բացարձակ խնդիր չունեք։ Տիկին Վարդանյանն ասում էր, որ ինչ որ երեսպաշտությունից էր խոսում։ Տիկին Վարդանյան, յուրահատուկ երեսպաշտություն է պետք։ Այսքան ընտրակաշառքների մեղադրանքների, այսքան, այս ամեն ինչից հետո գաք ու ընտրակաշառքից խոսաք, ընտրակեղծարարությունից խոսաք։ Սա ասում է մի ուժ, որի թիմակիցների մեծ մասը, ի դեպ երկուսի էլ, այն Բարգավաճ Հայաստանն էլ ձեզ բոնուս։ Մեծ մասը այսօր անցնում է այդ ընտրակաշառք բաժանելու մեղադրանքներով, հարյուրավոր մարդիկ։ Ու ասեմ ամենակարևորը, այդ մարդկանց մեծ մասը, պարոն Կարապետյան, տվել են խոստովանական ցուցմունքներ, ասել են՝ այո, մեզ վերագրվող արարքը մենք գործել ենք։ Մեծ մասը հետաքրքրում է, ճիշտ է, պարոն Վարդևանյանի հետ կապված ձեր հորեղբայրն ասում էր, որ լավ չի գաստվե, որ գազ տար, բանք դառնայ վարչապետ, բայց իրականում մեծ մասը հետաքրքրվեք, կգաք մի օր կասեք։ Կամ համապատասխան մարմինները, որ գան, կհետաքրքրվեք։ Մեծ մասը տվել է խոստովանական ցուցմունք, ասել է, որ այո, մեզ վերագրվող արարքը մենք գործել ենք։ Հիմա չգիտեմ, շան տղություն ինչն եք համարում, ու կխնդրեմ շներին մի կողմ դնել, որպես շուն պահող մարդ եմ ասում, այդ զազրելի արարքը շների հետ կապված որևէ կերպ մի ասոցացրեք, հա։ Բայց կսպասենք մեղադրական եզրակացություններին։ Ինչ վերաբերում է վարչական լծակի կիրառման։ Ուրեմն, այո, գործընկերներս էլ ասացին, ձեր հարազատների մեծ մասը եւս աշխատում են պետական համակարգում ու դա նորմալ է։ Բայց քանի որ պարոն Մեսրոպ Մանուկյանը խոսեց դրա մասին, օրինակ, պարոն Մանուկյանի կինն է աշխատում ազգային ժողովում, ես իմացա, ես ուզում եմ, ուղղակի թող անկեղծ ասի, էլի, իրեն ինչ որ զանգ է եղել, իրեն ասել են՝ «Պիտի գնաք ՔՊ ընտրեք»։ Այդ լծակը ոնց է կիրառվել։ Կամ, պարոն Քոչարյան, ձեր հայրը, որ թոշակառու է, ոգևորվել է, ընտրակաշառք է համարվել եւ գնացել է մեզ է ընտրել։ Եթե այո, ասեք, մի տեղ կընդունեմ։ Օրինակ, թոշակառու մարդիկ, ձեր ծնողները, արդյոք գնացել են մեզ են ընտրել, ովքեր որ թոշակ են ստանում։ Շատ խոսվեց, պարոն Ղազարյան, ձեր հայտնի հայտարարության մասին։ Իմ գործընկերները ցիտեցին, բայց ես կուզեմ լսենք սկզբի համար, որովհետև սա ուրիշ Դեպքն է արդեն, որ հայ սակրավորը պայթում է Հայաստանի տարածքում հայ զինվորի կողմից տեղադրված ականի վրա։ Մաղթում ենք, որ դա վերաբերվի բոլորին։ Ինչքան հայ սակրավոր կմտնի ականապատ դաշտ, ցանկանում ենք, որ այնտեղից դուրս բերվի նրա մարմինը կամ վիրավոր մարմինը։ Հիմա, պարոն Կարապետյան, պարոն Կարապետյան, կփոխանցեմ, մի րոպե, հեսա կասեմ, տեսեք, ես հետևում եմ ձեր յուրաքանչյուրի խոսացածին, ամեն ինչին ձեր հավատարիմ հետևորդն եմ, պարոն Ղազարյան։ Դուք, ես չեմ հիշում մի դեպք, որ ասեք, որ ես հերքում եմ, ես դա նկատի չեմ ունեցել, ներողություն սխալ ձևակերպման համար։ Չնայած շատ հստակ եք ասում։ Դուք անգամ հիշում եմ մի դեպք, երբ որ հաստատել եք, ասել եք՝ այո, ով մտնի եւ ականազերծի այդ հատվածները սահմանազատման համար, այո, պիտի նրա մարմինը հանեն։ Բայց այս տեսանյութը դնելուց, ձայնագրությունը դնելու իմաստը, պարոն Կարապետյան, սա չէր, արդեն շատ դրա մասին խոսեցինք։ Պարոն Ղազարյանն ասում է, մենք ցանկանում ենք, որ դուրս բերեն անշնչացած դիակը եւ այլն։ Մենքը ձեզ նկատի ունի, հնարավորությունն օգտագործեք եւ ասեք, դուք եւս կիսում եք այս տեսակետը, որ սակրավորների մարմինը պետք է հանեն կամ լավագույն դեպքում խեղված մարմինը։ Գիտեք ինչի՞։ Որովհետեւ նաեւ ձայնագրություններից մեկում ես հիշում եմ, որ հաշմանդամություն ձեռք բերած մեր զինհաշմանդամներին, կարծեմ ձեր բանում էր, մեղադրանքը ձեր ուժի հետ էր կապված, այնտեղ անվանարկում էին նաև մեր զինհաշմանդամներին։ Ձեր տեսակետը կուզեմ, որովհետև մենքով է խոսում պարոն Ղազարյանը, շնորհակալություն։